Հունիսմեկյան միջոցառումների համատեքստում չանտեսվեցին նաև այն երեխաները, ովքեր ցավոք առողջական որոշակի խնդիրների պատճառով ստիպված էին այդ օրը անցկացնել Երևանի քաղաքապետարանի ենթակայության Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում։ Բոլոր փոքրիկները քաղաքապետարանի կողմից ստացան նվերներ։ Սա ավանդական դարձած ակցիա է։ Երևանի քաղաքապետը առանձնակի ուշադրություն է դարձնում երեխաների պաշտպանության համաշխարհային օրվա հետ կապված միջոցառումներին եւ այդ առումով քաղաքապետարանի առողջապահության վարչությունը Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում վերակենդանացման բաժանմունքում թվով 28 երեխաների համար պատրաստել էր նվերներ, չխախտելով ավանդույթը։ Այս տարի նույնպես նվերները բաժանվեցին երեխաներին, մաղթելով նրանց առողջություն։ Ամենակարևորը իրենք այդ բարիությունը, այդ ուշադրությունը եւ այդ նվերները իրենք բնազդաբար ամեն ինչ ընկալում են եւ բնականաբար այդ բարի ֆոնը, այդ բարի դրացական ուղերձը, որ իրենք ստացել են քաղաքապետարանից, կոշանդակի կօգնի նաեւ իրենց արագ ապակինվել։ Տարիքով ավելի մեծ փոքրիկները անգամ չզլացան բացել ու տեղում պարզել նվերի պարունակությունը։ Օգտվելով առիթից, քաղաքապետարանի առողջապահության վարչության պետ Արմեն Ուլեխանյանը զրուցեց նաև փոքրիկների հարազատների հետ։ Ասում եք փոքրիկ է մոտ։ Դե լավ մնացեք։ Բոլորը ուրախ են ամեն նման։ Բոլոր բալիկներին ամուր եղեք։ Թող որ բոլոր երեխաները լինեն առողջ եւ լիարժեք վայելեն իրենց մանկությունը։